Gente, è dolorosa. Շնորհակալություն ունեցիք մեր հրավերը։ Երկու թեմայի ենք հիմնականում անդրադառնալու։ Առաջինը սկսենք նրանից, որ քանով 3 մայիսի 9-ն էր, ճիշտ չէր այդ օրը ամփոփել ամսի 8-ի տեղը մեծ ասուլիսը, բայց կարծում եմ այդպես առանց քննարկման չպետք է թողնել այդ ասուլիսը։ Մի շարք շեշտադրումներ առաջ եկան, խնդրեմ, ինչը կարասնացնեիք, ինչ դիտարկումներ ունեք այդ մեծ ասուլիսի հետ կապված, խնդրեմ դիտեք։ Խորհրդանշական օր այս ասուլիսի տեսանկյունից, որովհետև լրացավ այդ հեղափոխության 1 տարին, եւ կարծում եմ վարչապետը որոշել էր համապատասխան քաղաքական տեխնոլոգիաներով ամփոփում կատարել այդ 100 իրադարձությունները, որ ինքը բերեց, անկեղծ ասած ինձ մի փոքր հիշեցրեց Հրանտ Բագրատյանի այդ 100 քայլը, բայց եթե Բագրատյանը քայլեր էր առաջարկում, ապա պարոն Փաշինյանը առաջարկում էր այսպես տեսանելի դարձնել իր նվաճումները։ Այնտեղ հնչեցին բավական այսպես խանդավառող փաստեր, դրանցից մեկը հատկապես այն է, որ մենք ավելի երջանիկ ենք դարձել 13%, այո, թեև իհարկե երջանկությունը եւ ինքնաբավությունը շատ կարեւոր հատկանիշ է, բայց ինչպես իրավացի օրը նկատեց նաեւ ինքը վարչապետը, դրանում կառավարության դերակատարումն այսպես անուղղակի է։ Սակայն նշելով, որ մատնանշվեցին դրական այսպես կետային կղզյակային փաստեր, այսինքն այս ոլորտում բարձրացվել է աշխատավարձը, այս ոլորտում ընդունվել են ծրագրային որոշումներ, ես այնինչ որ ինձ այսպես խիստ տխրեցրեց հետևյալն էր, որ ես չտեսա համակարգային փոփոխությունների գոնե նախանշումը։ Եվ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը մասնակցել է հեղափոխությանը եւ որը ցանկանում էր, որպես իշխանապողություն լինի, ուզում եմ հավաստել, որ հեղափոխության հիմնական նպատակը պետք է լիներ համակարգային փոփոխությունների կայացումը եւ անձնակենտրոն համակարգից անցումը դեպի այսպես համակարգային կառավարման համակարգ։ Այն ինչին ցավոք մենք ականատես չեղանք, այսինքն սահմանադրությունը, որը կեղծված էր շատերի համոզմամբ եւ չէր արտահայտում մեր հանրության կամքը, շարունակում է գործել, այն ընտրական օրենսգիրքը, որը ճիշտ է, այս փուլում բերեց համապատասխան ազատ եւ արդար ընտրությունների կայացման, բայց միևնույնն է, այդ ընտրությունների արդյունքում ձևավորված ազգային ժողովը չարտացոլեց հանրապետության ընտրողների մեծամասնության կարծիքը, որովհետեւ մի զգալի մասը չմասնակցեց այդ ընտրություններին։ Չի փոխվում նաև կուսակցությունների մասին օրենքը, որի պատճառով մենք այսօր չունենք կայացած կուսակցություններ, այլ ունենք անձնակենտրոն այսպես կղզյակներ, եւ հարկային օրենսգիրքը չի փոխվում ընդհանրական, այլ մենք կետային ինչ-որ որոշումներ ենք կայացնում, օգնել այս ձեռնարկությանը ենթադրենք ցեմենտ արտադրողներին, բայց չէ որ վաղը կարող է գաջ արտադրողներին փոփոխություն պետք գա կամ գյուղատնտեսական առանձին, այսինքն համակարգային փոփոխությունների եւ համակարգային ծրագրերի մասին մենք այսպես ավետիս չլսեցինք։ Եվ ես կարծում եմ Նիկոլ Փաշինյանին քննադատողների հիմնական մեծամասնությունը նրան քննադատում են նախորդ համակարգի իրենց ցածր ՕԳԳ-ով աչքի ընկած գործիքակազմը կիրառելու համար։ Ուզում եմ մատնանշել նաև մի հետաքրքիր փաստ, որ երբ վարչապետին հարցրին, թե ինքը ինչու չի ուզում ԱԱԾ-ն, ոստիկանությունը եւ միայն իրեն ենթակա մյուս կառույցների հաշվետու լինելու աստիճանը բարձրացնել նրանց տալ նախարարության կարգավիճակ, նա պատասխանեց, որ ինչ է ուզում եք, որպեսզի նոր Սերժ Սարգսյան ձևավորվի։ Բայց նշենք, որ Սերժ Սարգսյանը մինչև ԱԱԾ նախարար դառնալը իսկ ձևավորված էր, նա պարզապես ուժեղացրեց իր լծակները եւ ապահովեց իր կարիերային առաջընթացը։ Եվ մի այսպիսի համոզում ունեմ, որ եթե համակարգը շարունակի լինել այսպիսին, անձնակենտրոնությունը շատ արագ հանգեցնելու է հենց այն հետևանքներին, ինչից անհանգստանում եւ իրավացիորեն վախենում է Նիկոլ Փաշինյանը։ Եվ պետք է հասկանալ, որ մեկ անձը չի կարող կտրել բոլոր թևերը, թևերը անձնակենտրոն համակարգի դեպքում առաջանում են, պետք է համակարգային օրենքների միջոցով ոչ թե բացառել, այլ օրենքի շրջանակների մեջ ներառել այդ թևերը։ Այսինքն խնդիրը համակարգային այդ փոփոխությունների ծրագրի հրճակումն է, որը առայժմ չկա։ Ես կարծում եմ նախ այդ ասուլիսի հիմնական նպատակը հետևյալն էր. Նիկոլ Փաշինյանը ինքը փորձեց ապացուցել, որ ինքը ստախոս չէ, այդ ամբողջ ասուլիսի նպատակը դա էր, որովհետև ինքը հասկանում էր, որ մեզանում ձևավորվում է մի շարժում, մի տեսակետ, որ Նիկոլը խաբել է հասարակությանը, եւ այդ սուտ Նիկոլը ստիպեց Նիկոլ Փաշինյանին
մի 7-8 ժամ տենց կրուտիտ լինել եւ փորձել հասարակությանը համոզել, որ ինքը չի խափում եւ ասեմ, որ բանիմաց եւ խելացի մարդիկ այդ ասուլիսից հետո հասկացան, որ Նիկոլը ոչ միայն խափում է, այլ նաեւ լավ կրուտիտ է լինում եւ պետք է նշեմ, որ Նիկոլը ինքը շատ լավ հասկանում է, որ իր վարկանիշը շատ արագ իջնում է, որի արդյունքում հիմա ինքը նորից սկսելու է շոուներ անել, այսօր հեծանիվով ինքը նորից աշխատանքի էր գնում։ Խնդիրն էնա, որ ինքը լսել է, որ եվրոպական շատ երկրների ղեկավարներ հեծանիվով աշխատանքի են գնում, բայց ինքը չի ֆիքսել, որ դա այնտեղ ապրելակերպ է եւ դրա համար փողոցներ չեն փակում, հետեւից ախրանայի մեքենաներ չեն գնում եւ լայվ չեն մտնում։ Ամեն օր մարդիկ հեծանիվով գնում են աշխատանքի։ Մյուս կողմից ինքը Նիկոլը փորձում է այդ շոուներով դարձյալ վերականգնել իր վարկանիշը, ու իրան թվում է, որ եթե ինքը մի քանի տարի շարունակ ժողովրդին խափելով, որ նախկին իշխանությունները թալանչի են, քանդում են երկիրը, բռնազավթել է իշխանությունը, ես այդտեղ ձեր հետ համաձայն չեմ, որ հեղափոխություն է տեղի ունեցել, Նիկոլը սահմանադրական կարգը տապալելով բռնազավթել է Հայաստանի իշխանությունը եւ ապագայում դրա համար ենթարկվելու է քրեական պատասխանատվության։ Ինքը ինչ է անում հիմա, նորից փորձում է իր լեքսիկոն վերադարձնել այն բառերը, այն խոսքերը, որոնք ըստ իրեն ժողովրդի կողմից իր նկատմամբ սեր են բերել, հա, դարձյալ ինքը սկսեց խոսել սերմացու գողացող մկների մասին, բանակը թալանացների մասին, այն դեպքում, երբ որ ինքը արդեն 1 տարի է իշխանության է, շատ հանգիստ կարող էր բացահայտել այդ նույն բանակը թալանացներին, կամ այդ մկան թալակ դնել եւ բռնել այդ մկներին։ Խնդիրը հետեւյալն է. շոուներ, պոպուլիզմ, դեմագոգիա, որպիսի նորից վերականգնի իր վարկանիշը։ Ես ասեմ, որ ինքը չի վերականգնելու նման ճանապարհով իր վարկանիշը, որովհետև այլևս հասարակությունը իրենից սպասում է տրված խոստումների կատարում 1, ավելի արդար եւ ավելի բարեկեցիկ Հայաստանի ձևավորում 2։ Վստահ եմ, որ մեր քաղաքացիների մեծամասնությունը այլևս հասկանում է, որ Նիկոլը սրանք չի կարողանալու անել։ Իսկ քաղաքական տեսանկյունից այդ ասուլիսում ամենահետաքրքիր եւ ամենավտանգավոր միտքը, որը հնչեցրեց Նիկոլը, դա հետեւյալն է։ Ինչ ասեց Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը փաստացի ասեց հետեւյալը։ Ասեց, եթե հանկարծ իմ դեմ փորձեք փողոցային շարժում սկսել, ես ինքս կգնամ փողոց եւ հասարակության առաջ քաշած այն տեսակետը, որ փողոցով դեռևս ամեն ինչ չենք վերջացրել, ավելի ռադիկալ կոչեր է պետք իրականացնել փողոցով, կգնամ այդ նույն ռադիկալ տեմպով, կգամ նորից իշխանություն, նախկին իշխանությունների դեմ։ Այսինքն ինքը հստակ ասեց հարուստներին, նախկին կամ ներկա նախկին իշխանավորներին, որ եթե շարունակեք իմ դեմ պայքարել, ես կգնամ փողոց, ավելի ռադիկալ կոչերով կգամ ձեր վրա։ Դա ինչա նշանակում։ Դա նշանակում է, որ Նիկոլը ինքը կսկսի ավելի խորը սոցիալական խնդիրներ առաջ քաշել, ավելի խորը հակասություններ մտցնել հարուստների եւ այսպես ասած աղքատների մեջ, այո, եւ ինքը կտանի նրան, որ ինքը շատ նուրբ բան նկատեք, ֆիքսեց։ Ինքը ասում է, ես թույլ չեմ տվել փաստացի, որ փողոց դուրս եկած ժողովուրդը գնա եւ այսպես վենդետա անի հարուստների եւ նախկին իշխանավորների նկատմամբ, բայց եթե հիմա շարունակեք իմ դեմ պայքարել, այ հիմա թույլ կտամ, սա էր ասում Նիկոլ Փաշինյանը, բայց ես ասեմ, որ ինքը դա երբեք այլևս չի կարողանալու անել, որտեղ ինքը ճունի այլևս հանրային այն աջակցությունը, որը ուներ 1 տարի առաջ։ Ես խորապես վստահ եմ, որ եթե ինքը ունենար հանրային այն վստահությունը, որը ուներ 1 տարի առաջ, ինքը ոչ թե ասուլիսով կամփոփեր իր 1 տարին, այլ հրաապարակում կհավաքեր շատ մարդ, որ ցույց տար, որ ժողովուրդը իր հետ է։ Ինքը դա չարեց, որովհետև գիտի, որ ժողովուրդը այլևս մեծամասն իր հետ չի, եւ այդ իր հրճակած քաղաքացու օրը, որը որ ապագայում նշվելու է որպես սեփական ժողովրդին խափելու եւ սուտ ասելու օր, քաղաքացիների ճնշող մեծամասնությունը բոյկոտեց այդ տոնը։ Մարդիկ դուրս չեկան փողոց, շատ քիչ մարդ էր դուրս եկել փողոց, եւ այներ հիմնականում այդ տոնը նշվեց շատ գրեհիկ եւ զզվելի տեսարաններով, քաղաքի կենտրոնը վերայնացել ուղղակի գեղամիջի, եւ ես ուղղակիորեն ցանկանում եմ նշել հետեւյալը։ Մեզանում տեղի անում քաղաքական երկու process։ Քանի որ Նիկոլը ինքը խափեց ողջ քաղաքական էլիտային եւ առանց կուսակցությունների մասին օրենքը փոխելու, առանց այսպես ասած այդ ռեյտինգային ընտրակարգը փոխելու, որին ես ի սկզբանե միշտ դեմ եմ եղել, որ ռեյտինգայինը լինի, ինքը տարավ արագ ընտրությունների, այդ էֆորիան օգտագործելով փաստացի այսօր խորհրդանում ունի սահմանադրական մեծամասնություն, մյուս կողմից, հա, բայց ես ասում եմ սա նշել, մյուս կողմից արտան խորհրդանական ուժերը այլևս իրան մեսիջ են տալիս, որ դու չես արտացոլում իրականությունը, ոնց որ ինքներ է Սերսարքսյանին ասում իրավիճակը փոխվել։ Այո, եթե որ ինքը տեսեք, այսօր արդեն արտան խորհրդանական քաղաքական ուժերը ու ինչքան էլ ինքը ասի ՀՀԿ-ը, բան, խնդիրը հետեւյալն է,
Ինքը այլևս այն իրականությունը, որը կա հասարակության մեջ տրամադրությունների առումով, չի արտացոլում այս խորհրդարանը։ Եվ Նիկոլը հասկանում է, որ ընդամենը 1 տարի հետո կարող է ամբողջ քաղաքական դաշտը արտահերթ խորհրդարանական ընտրություններ գնելու պահանջ դնի։ Ու եթե ինքը այդ պահանջը մերժի, քաղաքական ուժերը կարող է փողոցային պայքարով արդեն սկսեն պահանջել խորհրդարանի ազատ արձակել։ Այ դրա համար Նիկոլը հստակ ասեց. «Փողոցով դուրս չգաք իմ դեմ»։ Ես իմ համախոհներին կհանեմ փողոց եւ կանեմ մեր պետության հանդեպ հաջորդ ստորությունը։ Ժողովրդի մի մասին կհանեմ ժողովրդի մյուս մասը։ Արտաքաղաքական ուժերի հետ կապված ես կարծում եմ, որ հիմա քաղաքական, այո, առողջ մտնոլորտ է ձևավորվում անկախ ամեն ինչից։ Բոլորը հասկացան, որ լրրելու ժամանակը, հիշում եք, չի աստվածաշնչում նշվում է քարեր նետելու եւ քարեր հավաքելու ժամանակը, կա լրրելու։ Ես կարծում եմ, որ իսկապես կա լրրելու ժամանակը, որովհետեւ պետք է ինչ որ ժամանակ տալ, որպեսզի պարզվի, թե հեղափոխությունը ով ինչպես է եւ նրա առաջադրած հիմնակ կան այսպես կարգախոսները, ով ինչպես է ընկալել։ Հիմա եկել է խոսելու ժամանակը եւ խորհրդարանում եւ խորհրդարանից դուրս։ Տեղի ունենին շատ առողջ գործընթացներ եւ այդ գործընթացների հիմնական նպատակն է Հայաստանում համակարգային փոփոխությունների ապահովակը։ Ես կարծում եմ, Նիկոլ Փաշինյանը իհարկե ունի իր խառնվածքային յուրահատկություններով սպառնալու հակումներ, ինչ կա, դա մի քիչ զգայական էր, ասուլիս եմ, բայց զգայականությունը եւս երևում է, թե վերը կտրելու փողոց դուրս գաք, ես էլ փողոց, բայց ես ունակ ձեր այդ վատատեսությունը այդքան ճիշտ ասած չեմ կիսում, որովհետեւ ճիշտ վատատեսությունը կիսել դժվար է, բայց համամիջ եմ այդ վատատեսության հետ։ Եթե դու կարծում ես, որ բևեռացումը, գիտեք, քարուսների եւ աղքատների Հայաստանում երբեք այդպես չի եղել, եկեք անկեղծ լինենք։ Մեզ մոտ այդպես պրոլետարական ապելություն հարուստների հանդեպ չկա։ Եվ հիմա դա փորձում են ձևավորել եւ ասեմ, որ մեկ տարի ձևավորել։ Հնարավոր է։ Այդ ընթացքում պարոն Փաշինյանը եւ իր ղեկավարած այսպես իր ղեկավարած կառույցները, իրեն ենթակա կառույցները, որոնցից մեկը նաեւ ՀԿՑ-ն է, կարող էր չէ ձևավորել համապատասխան մեղադրանքներ այն անձանց հանդեպ, որոնց մասին խոսվում է, բանակ կողոպտողների եւ տարբեր մարդկանց, ես ձեզ ուշադիր լսեցի, բանակը կողոպտողների եւ մնացածների հանդեպ, բայց այդ գործերը անգամ տեսեք, ես միշտ ասում եմ, Մանվել Գրիգորյանի հանդեպ այս որքան ժամանակ է անցել, որ առաջադրվել են մեղադրանքներ, բայց գործը այդպես էլ դատարան չի մտնում, այսինքն ինքը ավարտում կերպ չի ստանում։ Մեզ հասարակության այն ընդդիմադիր հատվածին, որը նշում եմ, աջակցել է հեղափոխությանը, անընդհատ կարծես ասում են՝ սպասեք, սպասեք, բայց սպասման ժամկետները լրանում են։ Ոստի գիտեք, փողոց դուրս գալը, փողոցային այսպես պայքարը ենթադրենք հանրահավաքների եւ պիկետների, եկեք գնահատենք, որ 1 տարի առաջ տեղի ունեցածը մնաց օրենքի սահմաններում, ճիշտ է, եղան վիրավորանքներ եւ այսպես կոպիտ արտահայտությունների դրսեւորումներ եւս, բայց այսպես ի գնահատում են եւ նախորդ վարչակազմի Սերժ Սարգսյանի կողմից ղեկավարած եւ այս կողմի մարդիկ ուղակի իրար դեմ չկրակեցին, իրար չծեծեցին, բավարարվեցին այսպես խոսքային համարտադրությունը։ Կարող է շատ բան ասել, բայց այդ բևեռացումը չունի հոգեբանական, սոցիալական եւ քաղաքական բազա։ Այո, որովհետեւ մեծ մասը չի մտածում, որ այ գնալ նրանց բոլորին կախել։ Հասարակության մեծ մասը, ես շփվելով ինձ տան 20%, բայց 20%-ով դու չես կարող։ Եվ հետո մեր հասարակությունը, գիտեք, մենք այդպես պրոլետարական, դուք նկատել եք, որ Հայաստանում երբեք սոցիալական բունտեր այսպես չեն եղել։ Ուրիշ պետություններում հեղափոխությունը տեղի էր ունենում, չէ՞, սոցիալական հողի վրա։ Մեզ մոտ մարդի, օրինակ, դասախոսները, ուսուցիչները, չգիտեմ, բժիշկները ստանում են շատ ցածր աշխատավարձ, բայց դուք տեսել եք, որ նրանք դուրս գան փողոց փակին եւ ասեն՝ բարձրացրեք մեր աշխատավարձերը, կամ այսինչից փող վերցրեք, տվեք մեզ։ Ես հիշում եմ հեղափոխությունից հետո կրթության նախարարի Արայիկ Հարությունյանի նախաձեռնած առաջին հանդիպումը, այսպես կրթական հաստատությունների փորձագետների եւ ներկայացուցիչների հետ, վերջին իրամփոփմանը ինքը ցնցված էր։ Մենք բարձրացրինք բազում հարցեր, ընդ որում ստանում ենք աղքատավարձ, ես դա միշտ շեշտել եմ, բայց աշխատավարձի բարձրացման մասին չխոսեցինք։ Եվ Արայիկ Հարությունյանը ինքը այնտեղ շեշտեց. Ես սպասում էի, որ դուք ամեն վարքյան կասեք բարձրացրեք աշխատավարձը, եւ դուք դա չասացիք։ Հետո ծիծաղ առաջացավ կատակներ եւ այլն։
բանը, բայց մեր հասարակությունը իսկապես մեծ ամասնությունը, չեմ խոսում լուսանցային հատվածի մասին, իրոք լուսանց կա, չի կարող լինել այդպիսի բան, որ մենք քաղաքացիական պատերազմ ունենանք, չի լինելու դա։ Ես ուղղակի բնականաբար շատ կցանկանամ, որ մենք երբևէ չունենանք քաղաքացիական պատերազմ, բայց Նիկոլ Փաշինյանի ոչ գործնեունությունը եւ ընդդիմադիր տարիներին եւ այսօր էլ միտված է հասարակության առավել վատ ապրող շերտերին իր համախոհը դարձնել եւ հանել ավելի լավ ապրող շերտերի դեմ։ Ինքը դա դիտակցված եւ շատ հստակ քաղաքականությամբ իրականացնում է իր ամբողջ գործնեունությանը միտված է նրան, որ Հայաստանում ձևավորի մի մթնոլորտ, որ վատ ապրողները կոպիտ ասած հավատան իրան եւ դասակարգային պատերազմ, այսպես շակերտավոր մղեն հարուստների դեմ, ինչի, որովհետև այդտեղ ինքը իրան հրամանատար է պատկերացնում ու իր ամբողջ գործնեունությունը կառուցված ա եղել դրա վրա։ Այդ թալանչիներ, սերմացու գողացող մկներ, բանակը թալանողներ, ինքը փորձում է հասարակության իր հավատացող սեգմենտի մոտ ձևավորի մտածողություն, որ հարուստները հիմնականում թալանչիներ են, որ այդ հարուստներն են մեղավոր, որ հասարակության մեծ մասը լավ չի ապրում, եւ այստեղ ինքը իր կարծիքով ձերկաբերում այդ վատ ապրողների համախոհությունը։ Երբ որ կգա պահը, այդ համախոհությունը կհանի հարուստների դեմ, կճնշի հարուստներին եւ կպահի իր իշխանությունը։ Ինքը տենց է եկել իշխանության։ Ինքը ինչ ա արել, ինքը ասել է երկիրը թալանում է, երկիրը քանդում է, եւ այս տրամաբանությամբ ինքը իր համախոհների մի հատ թիմ ա ձևավորել, այդ թիմով փողոցները փակելով կարողացել ա ստեղծի աժոիտաժ, դրանից հետո փողոց դուրս եկած հասարակությամբ ճնշել ա խորհրդարանին, մարդկանց ընտանիքների վրա ճնշումներ ա եղել, մարդկանց հոգեբանական ճնշումների են ենթարկել, եւ ինքը իշխանությունը բռնազավթել է սահմանադրական կարգը տապալելով։ Ապագայում դուք կտեսնեք, որ ինքը դրա համար անպայման ենթարկվելու է քրեական պատասխանատվության։ Ավելին ձեզ ասեմ, արդեն վարչապետի աթոռին ինքը գնաց, իր համախոհներով շրջապատեց ազգային ժողովը, ստիպեց պատգամավորներին եւ իդեպ ուզում եմ նշել լիգիտիմ խորհրդարանի, որովհետեւ այդ խորհրդանի անդամ ա եղել նաեւ ինքը եւ այդ խորհրդանի կողմից ինքը ընտրվել ա վարչապետ։ Այսինքն չի կարող ընդունված քաղաքական գործիք է, եւ ես ձեզ ասեմ, ճնշումներ եղել են, ես որպես ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացի կարող եմ ասել, որ մեր նախորդ բոլոր ընտրություններում միշտ էլ մեզ վրա ենթադրենք այսպես հակառակ տեսակետ ունեցողներին, ահաբեկել են, սպառնացել են եւ ճնշումներ գործադրել են, որովե կայացած ժողովրդավարական երկրում թույլ չեն տա, որ քաղաքացին փողոցային պայքարով իշխանություն փոխի։ Դա չի կարող լինել որևէ նորմալ երկրում, Ֆրանսիայի նման երկրում, տեսեք, չկա նման օրինակ փոփոխությունների, բայց ոչ իշխանապողության։ Դա շատ հին ժամանակահատված է, արդի քաղաքական աշխարհում դուք չեք կարող մեկ օրինակ բերել։ Եվ ես ուզում եմ նշել, տեսեք, գնաց խորհրդարանը, որը Վենեսուելան քաղաքակիր պետություն է համարում։ Իսկ ինչից վերցրիք, որ եթե մարդիկ ապստամբում են իրենց իրավունքները, շատ վատ է որ ապստամբում են, օրինակ Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում կամ օրինակ Ավստրիայում, դուք նման չեք կարող բերել։ Եթե մենք գնանք Վենեսուելա դառնանք, բազմաթիվ, ես ներողություն խնդրում, վերջացնեմ ուղղակի։ Փողոցը այնքան էլ վտանգավոր է։ Շատ վտանգավոր է, Հայաստանի Հանրապետությունը պետք է կառավարվի ոչ թե փողոցով, այլ սահմանադրությամբ, սահմանադրությունը հստակ ասում է, որ Հայաստանի քաղաքացին պետք է իշխանության ձևավորման գործընթացին մասնակցի ընտրությունների, հանրաքվեների եւ քաղաքական ինքնակառավարման մարմինների միջոցով, որով այդտեղ նշված չի, որ մարդիկ պետքա դուրս գան փողոց եւ փողոցով իրանք կամքը պարտադրեն, նման բան չի կարող լինել։ Ես ուզում եմ ուղղակի շարունակել, ցույցերի իրավունքը չի նշանակում, որ պետքա ցույցերով դու գնաս իշխանապողության, դու պետքա ընտրություններով ձևավորես իշխանություն, հետո եթե իշխանությունը որևէ բան քո ասածով չի անում, դու կարող ես ցույցերով նրանից պահանջել, բայց ոչ իշխանապողություն։ Ես վերջացնեմ, տեսեք, խորհրդարանը շրջապատեց, ասեց այդ օրենքը, որը դուք ընդունում եք, հակասահմանական համանդրականը։ Օրեր առաջ սահմանադրական դատարանը ֆիքսեց, որ այդ օրենքը համապատասխանում է սահմանադրությանը։ Դուք հասկանում եք, մենք ում հետ գործ ունենք։ Մարդու հետ, ով իր անձնական շահերից ելնելով գնում է բռնազավթում, պարլամենտը լինելով գործադիր իշխանության ղեկավար։ Մենք ենք տեսել պարլամենտի բռնազավթում։ Հիմա ես ինչ որ տեսել ենք, մնացել է անցյալում։ Մենք եթե այսօր չդատապարտենք, սա կարող է ապագայում շատ ավելի վատ բաներ տեսնել։ Ես ուղղակիորեն ուզում եմ մի բան էլ ասեմ եւ վերջացնեմ։ Տեսեք, Միացյալ Նահանգներում շատ լուրջ այսպես ինստիտուցիոնալ ձևով մեծարվում է երկրի նախագահի ինստիտուտը։ Միջև անգամ իրանք իրանց դոլարի վրա են միայն երկրի նախագահի նկարները դնում, ոչ թե գիտնականների կամ գրողների։ Իրանք այսպես նախագահի ինստիտուտը այնքան են մեծարում, որ քաղաքացու մոտ ֆիքսվի, որ նախագահը այդ պետությունն է։ Դա ակնհայտ է, միլիարդավոր դոլարների գումարներ են ծախսվում, Հոլիվուդում նկարահանվում են գեղարվեստական ֆիլմեր իրանց նախագահների մեծարով։
Ռուսաստանի դաշնությունում պետության հանդեպ, սեփական անցյալի հանդեպ խորը հարգանք կա, տեսեք, այդ ռուսների համար ամենացավալի էպիզոդներից մեկը ցարի ընտանիքի գնդակահարությունն է, բայց իրանք հիշում են եւ այդ դրվագը եւ մեծարում են այդ ցարին, եւ նաեւ ցարին գնդակահարած Լենինին չեն հանում կարմիր հրապարակից։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, այդ աշխարհի գերհզոր պետություններում անընդհատ քննադատում են, քննադատել ուրիշ բան է, բայց չի բարգավեգում։ Տեսեք, խնդիրը հետեւյալն է, պետական մակարդակով դա չեն անում։ Մեր մոտ ազգային ժողովի փոխնախագահի պաշտոն զբաղեցնող Ալենը կանգնում ասում է նախկին երկու նախագահների պետք չի նախագահ անվանել։ Նիկոլ Փաշինյանը ինքը վարչապետի աթոռից այնպիսի գրեհիկ տոնով է խոսում նախկին իշխանությունների երկրի նախագահների նկատմամբ, որ իմ մոտ ես տպավորությունը, որ ես մարդիկ գիտակցված եւ նպատակային փորձում են ասենք Հայաստանի նախագահ ինստիտուտը վարկապեկեն։ Ես ուղղակի կոչ կանեի եւ Նիկոլ Փաշինյանի եւ իր թայֆային պետական մտածողություն դրսևորել եւ իրենց զուսպ պահել, որովհետեւ իրենք իրենց չափերն անցնում են։ Իրենք թայֆա են, որովհետեւ իրանք բռնազավթել են իշխանությունը, բռնազավթել են։ Դրանք ի՞նչ մարդիկ են բռնազավթել։ Որովհետեւ ո՞վ է բռնազավթել։ Ո՞վ է բռնազավթել։ Գիտեք, Սերսարքսյանի վերջին ընտրությունները հասարակության զգալի մասը չընդունեց։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է այդ ընտրությունները։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է, դա իր խնդիրն է, բայց իր խնդիրն է, բայց ինքը դուք պաշտպանում եք իրան։ Ես պաշտպանում ընդհանրապես այն արժեքները, ճիշտ ասած, որոնք կրում են։ Երբեք ոչ մի արժեք։ Այսինքն դուք արժեք եք համարում են, որ ազգային ժողովի փոխնախագահն է, որ նախագահները իրենք նախագահ չեն։ Ես ուզում եմ, որ մենք աչառու չլինենք, այսինքն ես շատ կողմ կլինեի, որ դուք այդ բանդում անեք, իսկապես գտնում եմ, որ բոլորին պետք է հարգել։ Եվ ընդհանրապես ես իմ այս ընթացքում նաև Մամվել Գրիգորյանի այսպես իրավունքներն եմ պաշտպանել։ Եվ համոզված եմ, որ բոլորը Հայաստանի Հանրապետությունում ունեն սահմանադրական հարգանք չունի նախկին նախագահների նկատմամբ։ Ես կարծում եմ, որ պետք է հարգենք բոլորս իրար, եւ այդ դեպքում մեր բառապաշարը կդառնա փոքր։ Դուք կոչ կանեք Նիկոլ Փաշինյանին, ինքը վարչապետի դիրքից հարգանքով կխոսի իմ պետության նախկին նախագահների մասին, հետո ինձ կոչ կանեք։ Ինքը քանի իրան գրեհիկ է պահում, նույնը արժանանալու է։ Ինքը վարչապետը ավելի կոռեկտ պետք է լինի։ Ինչ է նշանակում Օվա Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանը այն մարդն է, որ բավականին մեծ գործ է արել մեր պետության համար։ Ռոբերտ Քոչարյանը այն մարդն է, որ նույն Նիկոլի նման, որ մարտի 1-ը հրահրեց, տարավ 10 զոհերի պատճառ դարձրեց ու փախավ Հայաստանից։ Ռոբերտ Քոչարյանը նախագահ կարգավիճակով եկել է բանտա նստել։ Ու այսօր իրան ասում են, քո առողջական խնդիրներով կարող կես աջակցեն դուրս գաս բանտից։ Մարդը չի ուզում առողջական պատճառաբանություններ բերի։ Ասում է, Ռոբերտ Քոչարյանը ուզեցել է մեղրին փոխանակի, բայց փաստն է նա, որ մեղրիի համար երկրորդ այլընտրանքային ճանապարհ է Ռոբերտ Քոչարյանը կառուցել, որ մեղրին ավելի ամուր կապվի մայր հայրենիքի հետ։ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին։ Այո, ես փաստերով եմ ասում, բայց երբ որ վարչապետի աթոռին նստած մարդը նախկին նախագահների նկատմամբ տարական հարգանք չունի, ո՞նց կարաք դուք մեզանից պահանջեք, որ մենք իրան հարգենք։ Անկախ այն բանից, մենք Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին ընդունում ենք, թե ոչ, մարդը վարչապետի աթոռին նստած պետք է հարգի սեփական պետությունը, իսկ ինքը չի հարգում սեփական պետությունը, ինքը նախկին իշխանություններին վերաբերվում է այնպես, կարծես անընդհատ քաղաքական պայքարի մեջ լինի։ Ինքը այլևս պետության ղեկավար է, ինքը նաև Ես կարծում եմ հետեւյալը, որ այսօրվա Նիկոլի, այո, ես համարում եմ դա թայֆա, այդ թայֆայում չկա պետական մտածողություն, ու դա գալիս է հենց Նիկոլ Փաշինյան, ինքը չունի պետական մտածողություն։ Եվ ես կարծում եմ, որ քաղաքական դաշտը պետքա իսկապես ձևավորի նոր քաղաքական օրակարգ, կամ Նիկոլ Փաշինյանը ու իրան աջակցած քաղաքական ուժերը ձևավորեն։ Ես կարծում եմ ոչ միայն որ արտախորհրդարանական, այլ նաև խորհրդարանական ուժերի հետ հնարավոր է իսկապես նոր բևեռի ձևավորումը, և ես կարծում եմ ավելի վաղ էլ միշտ շեշտել եմ, որ պետք է ձևավորվի ընդդիմություն։ Եվ այդ ընդդիմությունը, գիտեք, չպետք է ինքնաբերաբար նույնացվի նախկինների հետ։ Մենք անընդհատ դրանով իսկ հնարավորություն ենք տալիս Նիկոլ Փաշինյանին բևեռելու բևեռացում, սևեր սպիտակներ, ներկաներ, նախկիններ, որովհետև ես նորից եմ ուզում շեշտել, վարչապետին հարց են տալիս, թե ինչու պետք է ԱԱՑ-ի և ընդհանրեն ոստիկանության պետիպես մարմինները միայն իր առջև հաշվետու լինեն։ Ինչու է չապահովել նրանց հաշվետու լինելու հաստը։ Նաև խորհրդարանին, այո, նա մեզ մատնանշում է, որ դուք ուզում եք նոր Սերժ Սարգսյաններ առաջանան, բայց նոր Սերժ Սարգսյաններ առաջանում են հենց այն համակարգի միջոցով, որը այսօր էլ գործում է։ Նորից ուզում եմ կրկնել, Նիկոլ Փաշինյանը այդպես քննադատելով նախկիններին, ցավից իր գործածում է նրանց կազմած օրենքները, նրանց գործիքակազմը, գիտեք, սպառնալիքների ենթադրենք մտնոլորտ կամ
այդ հավատը սեփական ուժերի հանդեպ, որ ինքը կարող է կտրել թևեր, ընկերներ, թևերը կարող են կտրել միայն օրենքները, կաշառակերությունը եւ ստվերը կարող են վերացնել միայն օրենքները, ոչ մի անհատ ոչինչ չի կարողանել, եւ ես կարծում եմ մեր քաղաքական դաշտի հիմնական նպատակը եւ օրակարգը պետք է լինի դա, վերադարձնել հեղափոխության ընթացքում բարձրացած օրակարգին, այսինքն փոխել այն համակարգային օրենքները, որոնք ստեղծում են անձնակենտրոն համակարգ, եւ դա իսկապես կարելի, եւ խնդիրը այն չէ, որ դրանք կլինեն միայն նախկինները, մի առումով ես կարծում եմ, որ Փաշինյանը ճիշտ էր, գիտեք, երբ ժամանակը շատ կարճ է, ինձ այդ ասուլիսում էլ հնչեց, չէ, որ Լևոն Տեր-Պետրոսյանին մերժեցին, հետո անցավ ժամանակ եւ նորից Լևոն Տեր-Պետրոսյանին կանչեցին քաղաքական դաշտ, այո, այդպես լինում է, բայց հիմա չի անցել այն մեծ ժամանակամիջոցը, եւ ես գնահատում եմ, որ Սերժ Սարգսյանը լռում է, ճիշտ է, անդադար ասում է, որ կխոսեմ, բայց լռում է, չի եկել այն ժամանակը, եւ ես ձեզ ասեմ, հասարակությունը, նո հասարակության գիտակից մասը հասկանում է, որ ինքը պայքարի չեր ելել, որ 50,000-ով ընդհանրենք ավելացնեին որևէ հիմնարկի աշխատավարձերը, դա կատարվում էր նաեւ նախորդ իշխանությունների ժամանակ, հասարակությունը պայքարի է ելել, որպեսզի մենք ունենանք այնպիսի օրենքներ, որի ժամանակ եւ տեղական ինքնակառավարումը, տեսեք, մենք գործում ենք հին օրենքով, չէ թիմ ընտրություններով, եւ ինչ ունեցանք, ամեն տեղական ինքնակառավարման ընտրությունից հետո մենք տեսնում ենք զարթոնքը, ողջին բողոքներ, հակամարտություններ, հնչեցին անգամ կրակոցներ, այսինքն միևնույն է, եթե անգամ նոր իշխանություն ունի լեգիտիմություն, բայց ինքը գործում է նախորդ օրենքներով, վերարտադրվում են նախորդ բարքերը, մեկ տարի անցել է, այ դրա մասին պետք է խոսել, այսինքն դա պետք է լինի, նույն ասուլիսի ժամանակ հնչեց նաև, որ ազ արխիվների ոչնչացման մասին, ինչ կասեք այդ մասին, ինչ փաստաթղթերի ոչնչացման մասին էր խոսքը, դա ինչ վտանգներով է խոսքը, ես կարծում եմ դա երևի ինձ համար ամենավտանգավոր հայտարարությունն էր, որը ավելի ճիշտ արփաստի արձանագրումներ, որը հնչեց այդ ասուլիսի ընթացքում, պարզվում է դեռևս ամրանը, մեր ԱԱՑ ղեկավարը ահազանգել է, որ ինչ որ փաստաթղթեր բացակայում են, ինչպես հետագայում Արման Բաբաջանյանի հարցին Նիկոլ Փաշինյանը խորհրդանում հստակեցրեց, այդ փաստաթղթերը դժվար է ասել, որ վերացվել են, եւ այստեղ ասեմ իմ կարծիքը, գիտեք, ԱԱՑ պահոցներից ոչինչ չի վերացվում, դրանք պարզապես թաքցվում են, հիմա բազմաթիվ կրիչներ կան, եւ այդ կրիչները դժվար է ասել, թե որտեղ են հայտնվել, եւ այստեղ պետք է արձանագրել նոր իշխանության այսպես թուլությունը եւ էական բաց թողումը, եւ տեսեք, մենք երեխափոխության ժամանակ խոսում ենք ինչի մասին, անցումային արդարադատության եւ լուստրացիայի մասին, ընդ որում հասկացեք, լուստրացիան դա չի նշանակում պատերազմ, քավլիցի, ոչ ոքի ոչ գնդակահարելու են, ոչ փռելու են ասֆալտի, ես ընդհանրապես կարծում եմ դա անընդունելի գործելավոճ է, բայց երբ բացահայտվում է մարդու կենսագրությունը, ապա պարզ է դառնում, ինչպես եղավ արևելյան Եվրոպայի երկրներում, մեր Բալթյան երկրներում, նրանք այլևս չեն գալիս իշխանություն, այսինքն փակվում է իշխանություն ունենալու նրանց ճանապարհը, բայց լուստրացիան չարվեց, եւ մեզ անգամ մատնանշվում է, որ անհետացել են փաստաթղթեր եւ անձերի վերաբերյալ, եւ գործերի եւ իրողությունների, ես կարծում եմ մենք լսեցինք, որ ընդհանում է ծառայողական քննություն, վարչապետ անգամ չբացառեց, որ քրեական գործ կհարուցվի, ես հասարակությունը պետք է շատ ուշադիր լինի, այն նման երևույթների հանդեպ պետք է զգոն լինել, հետեւել, որպեսզի ցավոք սրտի ազգային ժողովը, քանի որ ԱԱՆ-ի հետ ուղղակի այսպես նրա հաշվետու չէ ազգային ժողովի առաջ ԱԱՆ, բայց միևնույն է, եւ ազգային ժողովը, եւ արտախորհրդարանական ուժերը, եւ քաղաքացիները պետք է ուշադիր լինեն, որովհետեւ պետական գաղտնիքները եւ այսպես կասկածելի կենսագրություն ունեցող մարդիկ կարող են նորից հնարավորություն ստանալ այսպես սպիտակ հագուստով վերադառնալու, սա շատ վտանգավոր հայտարություն էր, եւ որը ցույց է տալիս, որ անձը որքան է լեգիտիմ է, եւ ինքը վերադարձել է այսպես իշխանության, ինքը չի կարողանում վերահսկել իրավիճակը, որովհետեւ ինչ է նշանակում անհետացել են դրանք, անգամ ես իհարկե, եւ տեսեք, ԱԱՆ-ից ով է դուրս եկել, միայն իմ տվյալներով միայն Կուտոյանն է դուրս եկել, այսինքն մնացած բոլորը ինչպես աշխատում էին, այո, ԱԱՆ-ում շառնակում են աշխատել, բայց դուք հասկանում եք, չէ՞, որ Կուտոյանը, ես իհարկե նրա եւ հարգում եմ նրա անմեղության կանխաբարկածը, եւ համոզված եմ, որ մի մարդ է ինքնին չի կարող վերցնել արխիվները, դուք պատկերացնում եք, չէ՞, ԱԱՆ-ում եւ գնալ, այսինքն խնդիրը միայն Կուտոյանը չի, այն մնացած մարդիկ, որոնք
Ըստ ամենայնի, կարող են ներքաշված լինել այդ արխիվներին, որ մենք չիմացանք, որովհետև նշվեց, դա միայն մարտի 1-ի դեպքի հետ կապված փաստեր չէ, որ անհետացել են։ Շատ լավ, խնդրեմ, պարոնացի։ Նախ ուզում եմ նշել, որ Նիկոլ Փաշինյանը այդ դրվագում եւս ցուցաբերեց, որ ինքը ընդհանրապես պետական մտածողություն ունի եւ չգիտի ինչ է պետությունը, որովհետեւ նա պետական մտածողության նշույլ ունենար, նման հայտարարություն երբեք չէր անի, որովհետեւ եթե նույնիսկ ԱԱՀ-ից փաստաթղթեր են կորել, դրա մասին պարտադիր չի, որ ինքը հայտարարի, սա մեկ։ Երկրորդը, ես վստահ եմ, ներքին վստահություն ունեմ, որ ինքը այդ հայտարարությունը արեց էլի շոուի համար։ Իր համար լրիվ մեկ անդից փաստաթուղթ կկորի, թե չի կորի, ասեմ ինչի։ Որովհետև երբ որ Նիկոլի Թայֆային սատարող արևմտյան գրանտակերները բացեի բաց հայտարարում են, որ Հայաստանի Հանրապետության ԱԱՀ-ն ԿԳԲ-ի մնացորդ է, որ Հայաստանի Հանրապետության ԱԱՀ-ի այսօրվա պետը Սերժ Սարգսյանին դավաճանել է ու ինֆորմացիա է ծախել Նիկոլի վրա, դրա համար է դարձել ԱԱՀ-ի պետ, որ հայտարարում են, որ այսօրվա ԱԱՀ-ից էլի ինֆորմացիա է դուրս գալիս, ու պրիտոն այդ գրանտակերները հայտարարում են, որ ով որ ԱԱՀ-ից ինֆորմացիա է այսօր հանում իրանց տալիս, դրանք կարգին մարդիկ են։ Այսօր ընդգծված գործունեությունը, ուզում եմ ձեզ տալ, ես տեսնում, ես խեմ նշում, տեսեք, ես խնդրում եմ, ասեք, ես ասեմ, ԱԱՀ-ի նկատմամբ արևմտյան գրանտակերների կողմից ես նկատում եմ հստակ ԱԱՀ-ն վարկաբեկելու գործընթաց, եւ իմ մոտ տպավորությունն է, որ Նիկոլ Փաշինյանն էլ է կարծես թե միացել այդ գործին, այսինքն այդ արևմտյան գրանտակերներով փորձում են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վարկաբեկել, սա ակնհայտ է։ Ու ես ցավում եմ, որ Նիկոլ Փաշինյանը գիտակցաբար կամ ոչ ինքն էլ է միանում փաստորեն մեր երկրի կարևորագույն ինստիտուտներից մեկը վարկաբեկելու գործընթացին։ Ես ուզում հստակ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը դա Նիկոլի կամ Սերժ Սարգսյանի ծառայող հիմնարկ չի։ Դա Հայաստանի Հանրապետությանն է ծառայում, եւ անկախ այն բանից, ով է քաղաքական իշխանությունը, այս կառույցի վրա լուրջ իշխանություն ինքը պետքա չունենա, որովհետեւ այս ծառայության գործառույթները լրիվ այլ են։ Ինքը մեր երկրի ներքին ու արտաքին անվտանգությունը ապահովող կարևորագույն գործիք է։ 18 տարեկան տղերքին, որ մենք սահմանի բերան կանգնացրել ու ասում ենք կյանքի գնով երկիրը պաշտպանեք, այդ տղերքի թիկունքը առաջին հերթին ԱԱՀ-ն է պաշտպանում։ Եվ ես կոչ կանեի ԱԱՀ-ի մասին շատ զգուշ խոսել եւ չփորձել ԱԱՀ-ն դարձնել սեփական իշխանությունը պահելու քաղաքական գործիքի։ Դա ես վստահ եմ, որ ԱԱՀ-ի աշխատակիցների մեծամասնությունը իրենք չեն ընդունի եւ չեն ենթարկվի նման որոշումների, որովհետեւ տեսեք, դուք ասում եք միայն Գորգի Կուտոյանն է գնացը, մնացածը մնացել են, Կարար Գյորգին էլ չգնար, որովհետեւ ես նորից եմ ասում, այս կառույցը այն կառույցն է, որ անկախ ով է քաղաքական իշխանությունը, պետք է ինքը ծառայի պետության շահերին։ Եվ ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները ներքին զգացողություն ունենան։ Այդ դրա մասին Նիկոլ Փաշինյանը որ պետական մտածողություն չէր հայտարարի, բայց քանի դա իր մոտ ամեն ինչ պետք է արվի սեփական ռեյտինգը բարձրացնելու համար, ինքը թքած ունի պետական անվտանգության հետ կապված։ Ես մի կարճ բան ասեմ, գիտեք, ԱԱՀ-ի վարկաբեկելու գործընթաց իմ համոզմամբ տեղի չի ունենում։ Պարզապես փորձում են ԱԱՀ-ն իսկապես դուրս բերել քաղաքական դաշտից։ Դուք հիշում եք, ասուլիսին։ Այսինքն Դանիել Իոաննիսյանը փորձում է քաղաքական դաշտից ԱԱՀ-ն դուրս բերել։ Ոչ միայն Դանիել Իոաննիսյանը, ես բազմաթիվ անգամ խոսել եմ լյուստրացիայի մասին եւ ՊԱԿ-ի արխիվների, կներեք, ԱԱՀ-ի արխիվների այսպես անհրաժեշտ հատվածի, այդ ճանապարհով անցել է ամբողջ արևելյան Եվրոպան, այսինքն դա այնպես չի, որ մենք ինքներս արևելյան Եվրոպայի պետությունների շահերից դա բխել է, կարող է Ամերիկան ստիպել է, որ անցնեն։ Ես չեմ կարծում, որ դա ես կարծում եմ, որովհետեւ դե դա ձեր կարծիքն է։ Ես շատ ուշադրի լսեցի ձեզ, պարոն Հարությունյան, ես համոզված եմ, ես ընդհատում եմ, ուղղակի ես ես կարծում եմ, շատ ես ուզում եմ ասել, պետք է ցույց տալ, որ ԱԱՀ-ն վերածվի քաղաքական գործիքի, եկեք անկեղծ լինենք, նախորդ շրջանում եւս, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը կարող է օգտվել այդ գայթակղությունից, ԱԱՀ-ն օգտագործել, բայց ես կարծում եմ իրական ԱԱՀ-ն ոչ թե օգտագործում են, այլ ԱԱՀ-ի կողմից օգտագործվում են։ Եվ ասուլիսի ժամանակ հնչեց մի հայտարարություն, թե ով է ստուգելու ԱԱՀ-ին։ Հիշում եք ինչ պատասխանեց Նիկոլ Փաշինյանը։ Ասաց պետական վերահսկողական ծառայությունը։ Մենք այսօր գիտենք, թե պետական վերահսկողության ծառայության շուրջ ինչպիսի դատական գործեր են հարուցվել։ Այսինքն այն միակ կառույցը, որը կարող է այս սահմանադրական եւ օրենսդրական էլի կարգավորումների դաշտում ստուգել ԱԱՀ-ին, ինքը հիմա ախավորված է, կարող է չէ ցակել ընդհանրություն, որ իշխանության թևերի մեջ իսկապես վարչապետին ենթակա թևերի մեջ իսկապես կան հակասություններ,
բայց այդ դեպքում իրականում քաոս է իրանք քաոսը շատ վտանգավոր է տեսեք եւ դրա համար ԱԱԾ-ին գիտեք քննադատել են դրա վարկանիշը կոտրելը չի ես համոզված եմ որ մենք պետք է ունենանք հզոր հետախուզություն հզոր հակահետախուզություն բայց դա պետք է ազգային շահի վրա հիմնված լինի եւ ԱԱԾ-ի ենթադրենք այդ պահոցներից անհետանալը քննադատողների մի զգալի մասը ոչ թե գրանտակերներ են եկեք քանենք այդ արտահայտությունը այլ հայաստանի ինքնիշխանությամբ մտահոգ քաղաքացիներ ես մի բան ուղակի ֆիքսեմ էլի կա շատ կա դայ տեսեք երբ որ օտար պետությունից փողեր ստացողները քննադատում են Հայաստանի Հանրապետության ԱԱԾ-ին ուրեմն մեր ԱԱԾ-ն լավ աշխատում վերջ ուրիշ տարբերակ չկա եթե գրանտակերը քննադատում ԱԱԾ-ին ոչ մեկից փող չեմ ստացել քննադատում են ես ձեզ չեմ ասում ես ասում եմ այն մարդկանց ովքեր բաց էի բաց չեն թաքցնում որ գրանտներ ստան եւ դրանցով ապես բաց երկու նախագահները նամակ խնդրանք էր կամ դիմում էր դատախազին, հա, դիմեցին, ընդհանրապես խափանում միջոցը փոխելու առաջարկ։ Չընթարացեցին դատախազն ասեց, որ դա իմ իրավասության մեջ չէ, բայց փաստորեն օրենքի կետուներ ոչ, քանի դեռ ոն իրենց իրավասության մեջ է, այսպես ասած հարցը ի վերայից մի կողմն է։ Դե ձեր կարծիքը ընդհանրապես ի՞նչ ցոր երևույթ է կապված։ Գիտեք, ես անկեղծ ասած հասկանում եմ ինչու նրանք դա արեցին, որովհետև Ռոբերտ Քոչարյանի հետ իրենք մեծ ճանապարհ են անցել, այդ ճանապարհում եղել են հերոսական էջեր, այսինքն այսպես մարդկային մասամբ նաև քաղաքական տեսանկյունից դա հասկանալի է։ Բայց ես կարծում եմ իրենց դիմումը պետք է լիներ մի քիչ ավելի ընդլայնված։ Այսինքն միայն դատախազին դիմելը, որ տեսեք, չէ, իրավական առումով ինքնամիջապես կարողացավ այսպես Իրենք կարող էին ավելի լայն դիմել։ Եվ դա իրենց իրավունքն է։ Գիտեք, ես կարծում եմ քաղաքականության մեջ պատասխանը այնքան էլ կարևոր չէ։ Այսինքն տեղի ունենալ դեթե բաց չէ որ ինչ-որսի գործու հայտարարությունը պահանջելիներ էս բան։ Բայց միևնույնն է, ես կարծում եմ իրենց խորհրդատունները, որոնք իրավախ խորհրդատունները եւ քաղաքական խորհրդատունները, որոնց ծառայություններից իրենք օգտվել են, նեղ ճանապարհով տարան։ Այսինքն կարելի էր ավելի լայն ձևակերպել։ Իսկ ո՞նց է կարող էին դիմել վարչապետին, ասել՝ դա իմ իրավասության մեջ չէ, գնացի գնա։ Նա ասել դա, բայց ես կարծում եմ, որ դա պետք է դներ հավաքական։ Եվ այստեղ խնդիրը եկեք անկեղծ լինենք, ոչ թե զուտ իրավական է, այլ քաղաքական է։ Այո, քաղաքական է եւ իրավական է։ Այդ հայտարարությունը քաղաքական էր, ուղղակի ես անկեղծ ասեմ, նախ կարծում եմ մի փոքր ուշացած էր եւ երկրորդ կարծում եմ, որ նախկին նախագահ եւ ներկա նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետք է հստակ Արցախի, պետք է հստակ դիմեին վարչապետին Նիկոլ Փաշինյանին եւ կոչ անեին հետեւյալը։ Չգիտեք կապչուն, ես հեսա կպատասխանեմ։ Տեքստը պետք է լիներ սենց։ Պարոն Նիկոլ Փաշինյան, դադարեցրեք քաղաքական վենդետա իրականացնել Արցախի հերոս, Արցախի առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Հերիքա ձեր անձնական վրեժխնդրության պատճառով մարդուն պահեք կալանքի տակ եւ վարկաբեկեք Հայաստանի Հանրապետության միջազգային իմիջը, որովհետեւ ձեր անձնական վրեժխնդրության պատճառով մասնավորապես ռուսական հերոստալիկները Հայաստանը ներկայացնում են որպես ավտորիտար պետություն։ Հայաստանի Հանրապետությունում խախտվում է արդարադատության սկզբունքը, իսկ արդարադատությունը դա շատ կարևոր նախադրյալ է նաև տնտեսության զարգացման համար։ Եվ երկրորդ, մեծ հաշվով Նիկոլ Փաշինյանը պատասխանեց Արցախի ներկա եւ նախկին նախագահների այդ հայտարարությանը։ Ինքը այդ որ ասեց, ով է Ռոբերտ Քոչարյանը, ու տենց հեգնանքով, դա այդ պատասխանի մի մասն էր, եւ երկրորդ մասը, այսօր Նիկոլ Փաշինյանը գրառում է արել Facebook-ում։ Ասում է, եթե ոմանք ցանկանան Արցախում հակահեղափոխական կենտրոն դարձնել, Արցախի ժողովուրդը ինքը այդ մարդկանց կպատժի։ Սա ի՞նչ է նշանակում։ Շանշանակում է, որ շարունակեք պարոն Բակո Սահակյան, Արկածի Ղուկասյան եւ մյուսներ, շարունակեք իմ հետ քաղաքական նամակներ գրել, կարող է ձեր ժողովուրդը դուրս գա ձեր դեմ։ Հասկանում եք, չէ՞։ Պատերազմի մեջ գտնվող պետության քաղաքացուն մեսինջա տալիս, ես չեմ կարող հանգիստ խոսել այն երևույթների մասին, որոնք վերաբերվում են իմ պետության անվտանգությանը։ Եվ խնդիրը հետևյալն է։ Մենք պետք է մի բան հստակ գիտակցենք, եւ Բակո Սահակյանը, եւ Արկածի Ղուկասյանը, եւ մեզանից յուրաքանչյուրը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը բռնազավթված է պետական մտածողություն չունեցող շարքային եւ շատ վտանգավոր դեմագոգ պոպուլիստի կողմից։ Այս մարդը հանուն սեփական իշխանությունը պահելու պատրաստ է վտանգել ցանկացածի անվտանգությունը, մեր երկրի եւ Արցախի անվտանգությունը եւ առհասարակ մեր արժեհամակարգերը կանդել։ Հետևաբար ես կոչ եմ անում այսպես կոչված ներհեղափոխական ուժերին
դաշնակցությանը, Բարգավաճ Հայաստանին, Էդմոնին, կամ դուք ձեր ներսում ռազմորկա արեք, հասկացեք, ո՞նց եք փոխում Նիկոլին, որովհետև այստեղ են ոչ միայն վտանգավոր, այլ նաև չի կարողանում Հայաստանը զարգացնել, ձեր նման հազարավոր մարդկանց հույսերը, որոնք դուք ունեցել եք այսպես կոչված հեղափոխության ժամանակ, այս մարդը տապալում է։ Ես առաջարկում եմ կամ ես ներ հեղափոխական ուժերով փոխեք այս մարդուն եւ բերեք ավելի պետական մտածողությամբ մեկին, որ ձեր իսկ արած այսպես ասած հեղափոխությունը չվարկաբեկվի, կամ քաղաքական ուժերին կոչ եմ անում համախմբվել եւ արտախորհրդարանական դաշտում խնդիր դնել Նիկոլ Փաշինյանից Հայաստանն ու Արցախը ազատագրելու համար։ Սա վտանգավոր երևույթ է մի պետության համար, որը ունի պոտենցիալ եւ իրական թշնամիներ, մի պետության համար, ում հարևանները ուղղակի սպասում են, երբ են մեր պետությունը փորձելու բռնազավթել։ Հետևաբար, մենք նման իրավիճակում չենք կարող ունենալ ոչ ժողովրդաբարական, պետական մտածողություն չունեցող եւ դեմագոգ իշխանություն։ Ես կարծում եմ, որ Բակո Սահակյանը մի արձանագրում անեմ, շատ ճիշտ է արել, որ ձեր ոգով հայտարարություն չի ուղղել, որովհետև դա ձեր հայտարարություն, գիտեք, դուք մի քիչ ինքը ոգով արել ուղղակի չի ձևակերպել, ես վստահ եմ։ Իսկ ես վստահ եմ, որ դուք օգտվում եք մի քիչ Փաշինյանի եւ նրա թիմի այսպես գործիքակազմից, այսինքն որքան վիրավորական, որքան այսպես ճակատային։ Իմ բոլոր խոսքերի մեջ կա պետությանը սահմանադրությանը ծառայելու, պետության ազգային վտանգությունը ամրացնելու խնդիր, այդ կարևորի մակարդակը պետք է մի փոքր այլ լինի։ Դա երբ որ Նիկոլը վարչապետ հալով կբարձրացնի այդ մակարդակ եւ կսկսի գրեհիկությանը եւ իր այդ ցինիզմին վերջ տալ, հետո ինձանից կպահանջեք։ Ես այնքան կիրթ եւ գրագետ անձնավորություն եմ, որ կարող եմ այնքան կիրթ խոսել, որ ուղղակի այստեղ բոլորդ կծափահորեք, բայց դա ես մենք չեմ կիրառի Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, ինքը արժանի է նրան, ինչ ինքը ցանել է, չի կարող քամի ցանողը փոթորիկ չհնձել, ինքը թող մտածել իր բառապաշարի մասին եւ ինքը թող մտածի այն իր առաջների մասին։ Ես իր պատասխանն եմ վերադարձնում, ես վերադարձնում եմ իր պատասխանը, ավելին ասեմ, ես ամեն ինչ անելու եմ, որ իր այդ ցանած քամին մենք փոթորիկով պատասխանենք, ոչ թե որ ես ատում եմ Նիկոլին, այլ որ հաջորդ սերունդները հասկանան, որ մեր քաղաքական դաշտը չպետք է թույլ տալ Նիկոլների նմանները մտնեն, որ մեր ապագա սերունդները հասկանան, որ նման մարդիկները ամեն ինչ հասկացել են, քաղաքական դաշտը իշխանապահության հնարավորություններ եւ խոսքը պետք է համապատասխանի քաղաքական իրավիճակին եւ ՀՀ սահմանադրությանը, որտեղ բոլորի իշխանապահության կոչերը եւս ուղղակի քննադատեցիք Նիկոլին, որտեղ իր ամոթ մոչ սահմանադրությանն համապատասխանի ոչ էլ խոսքի իրականության դատել, անընդհատ ամենտեղ նշվում, բացարձակ չեմ համապատասխանում, շատ շնորհակալ եմ, ես նշում եմ, որ մեկ ինքնադատել պետք չի, որ համապատասխանի։